Այսինքն այդ 10,000 դրամ թոշակառուին ի՞նչ է օգնելու։ Ճիշտ խոսանք, հա, ենթադրենք 2 կիլո միս առար դրանով։ Դա քո կյանքը չի փոխելու, չէ՞։ Նա ասել է եթեր։ Ուրիշ բան, որ մի 100,000-ով բարձրացնեն։ Արդեն թոշակառուն կիմանա ինչ անի։ Թոշակը տան, կիմանան, թոշակառուն կիմանա որտեղ ծախսի, ինչ անի։ Ինքը թող կհասնի իր նպատակին։ Թող մենակ փողը տան, թոշակառուն կիմանա ինչ կանի։ Թոշակառուն այսօր կարողանում է լիարժեք ապրել։ Դուք ո՞նց եք Ոչ։ ապրում։ Պարտկանելով։ Պարտկանում եմ, թոշակը ստանում, գնում պարտքերը փակում, նորից պարտկանում։ Չէ, թոշակը խանութի հետ չի խոսում, գների հետ չի խոսում։ Սարքեն 100,000 էր, խանութի թվերը ավելի են բարձրացնելու։ Էս մեկ տարվա մեջ 5 անգամ խանութում գները բարձրացել է։ Իսկ թոշակը նոր են որոշել բարձրացնեն։ Դե դեղին չի հերիքում թոշակը, ոնց կարող է որտե ծախսես։ Թոռներ ունես, երեխեք կա, ծնունդա, ոնց կարելի է, ինչքան փողը երբեք շատ չի լինում, ինչքան էլ տան, էլի քիչ է։ Ծախսելու տեղ միշտ էլ կա։ Օր օրի թանկանում է, էլի, օր օրի։ Ամեն ինչը թանկանում է։ Էժան բան չկա։ Մի քանի ապրանքատեսակ կթվարկեք։ Ա, դե հենց դուք ինձնից լավ գիտեք, ես ինչ թվարկեմ։ Հենց ամեն ինչն էլ թանկ է, էլի, ո՞րն է էժան։ Տենց բան կա, որ էժանանա գնալով։ Մենակ թանկացում է։ Հիմա մտեք խանութ նայեք, էլի գները։ Էս է սուպերմարկետ մտեք, կամ բոլոր խանութը մտեք, սաղ էլ նույնն է, էլի։ Բացի թանկացումից էժանացում չկա։ Դե հակառակը բամբերին ասତେ ամեն ինչ թանկ է, ասի։ Հատկապես որ ապրանքատեսակներն են թանկացել, որ Մսի կիլո դարել է 4500 դրամ։ 1000 դրամ էր, է։ Տես որտեղ է գնացել հասել։ Բա դա սազում է։ Ինքն էլ, որ ուզում ես ճիշտը իմանաս, դա ոչ սովետի, ոչ մեր երկրի միս էլ է, Աֆրիկայից է, ծովից, մովից անասուն են բռնում, մորթում, գառան միս է, ասա դե հերանից է, թե հիմա գառ կլի, գառան միս եք ծախում։ Չէ, ախր բան, չեմ կարող ասում, էլ տակից գլուխ սա խալտուրա է։ Էժան բան չկա։ Էժան բան, կաթը սարքել են 500 դրամ։ Ես, եթե լինեմ ղեկավար, ասենք մեր տան ղեկավարը ես եմ, չթողնի, որ են պամիդորա, չգիտեմ, են լյուբոյ բանը բերում են, ծախում, ինքը իր ցանկացած գինը դնում։ Խոսք օրինակ 50,000 թոշակ են տալիս, 150,000-ի փող են հավաքում։ Հեն է կարտոշկա կոնֆետ է ստանում։ Կինս հիվանդ է, 87 տարեկան կին է։ Ուրիշ կոնֆետ չի սիրում, չի ուտում։ 1500 էլ հիմա դառել է 2550 դրամ։ Բա դա չեն տեսնում, ղեկավար չկա դրա համար, հսկողություն չկա։ Այսինքն ապրանքները շատ են թանկացել։ Շատ-շատ։ Մանավանդ մեր էս ագարակում։ Մի հատ հացը ինչ է, 320 դրամ, որ մի կիլո չկես, կես կիլո չկա, է։ Հենը пожалуйста, հենը էս խանութում։ Հենը գնա նայե։ Այդ ինչ բան է, էս մեկը հանցա, ինչ են ասում, թազա էս ունիվերսալը բանը խանութ թխում են, դա էլ ոչ ուտում է, ոչ բան անում, կոշտ, ոնց է պադոշ էլի։ Թալանում են, չորս կողմից թալանում են, չորս կողմից բան են, գլուխ չես ընկնում, հող ինչ անում։ Ես որ գլուխ չեմ անում, դա ոչ մի բան։ 36 թոշակ ա տալիս, 36,000 դրամ, ժողովուրդը սոված սաղ, Երևան, ստեղ էլ կան։ Բայց պարգևավճարը 3 միլիոն փող ա տալիս, նստած իրաց տեղը միլիոն մանեթ փող ա ստանում։ Հա, ինչի համար ա տալիս էդ։ Մեկ էլ վերջում դա կնիցից բաժանվում եմ, ուզում է փախնի, ինչի փախնի դուս անգամ։ Դեպուտատի արածը որն է։ Ճիշտ է ասում այդ մարդը։ Դեպուտատի արած գործը որն է, կարամ ցույց տամ։ Ամեն մարդ իր բիզնեսի հետևից գնում է, իրանց բիզնեսները անում են։ Հələ մի հատ էլ կռիվ են անում, ազգոյ ժողովում համար ճիշտ է ասում։ Այդ պարգևավճարը որտեղ է այնքան կարիքավոր մարդիկ կա։ Դեպուտատին փող պետք չի, որ հաշվում ես իր տարեկան ինքը որ հաշվետվություն է տալիս 10 միլիոն մենակ բան է ստանում։ Ասա, դեպուտատի աշխատավարձ է ստանում։ Չհաշված կողքի բիզնեսները, կնիկը առանձին ինքը, այն օր ցույց են տալիս մարդու կնիկ 50 միլիոն փող էին։ Չգիտեմ, մոռացամ, 50 միլիոն փող էր կազմում բանը։ Կարիքավաճառ 21։ 50 միլիոն, իսկ այդ կարիքավորին 50 միլիոն տաս չի կարա հաշվի ու գյուղը։